Որ մեկն ամենասիրուն արևս։ Էսի։ Սպիտակները։ Այո։ Shiny է։ Հայրեն ասա փայլուն։ Նույնի լույս մեկի նույն։ Չի բոյ սրոնց կնոցին։ Մամիցի։ Մամիցի։ Okay, Ella jan, hamper. Es rank inch en na. Halena ste furuman, ara nasaranai. Ah, ite, urem irants tsakhern ein noratsin. Chusich kon shot en. Let me see. Oh my gosh, their mouth. Let me see. Oh my god. Un sharjen, les mek. Ինչ էլ դեմք ունեն ու հələսրան լրի վաշար կանգնած են ոնց են օտուկ նկարվել է հələնտե նոր կողը արցանա չէ լս ինչ արցան don't look at this one oh wait on there when is in there mhm oh we can't touch them because it's there mhm Ահա գիտեմ։ Շնիկ հաստատ հասկին եք, ձեր որ գնացին արդեն։ Հա, չէ։ Հայ շնիկներ։ Բայե լալին մեծին նայ բա։ Oh, look at that one. Wow. They have those leashes, so the doggies can't go, right? Yeah. Հիմա որ քեզ տանենք Վարսավիրանոց, այդտենց լիշով կապելու ենք։ Երևի քեթի համար։ Ու՞ էլ է։ Սիրուն է, հա, բայց երևի կամ շների համար։ Շների։